Արցախի հանրային հեռուստատեսության ուղիղ եթերում օր լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է։ Բարի երեկո, կարևոր թեմաները նախ համարով։ Հրշեջ փրկարարները այսօր լարված էին աշխատում Զորգե թաղամասում, հրդեհ Ստեփանակերտում։ Օգոստոսի 2-րդ կիրակի օրը Հանրապետությունում նշվում է շինարարների օրը, մասնագիտական օրը առիթ է անցած ճանապարհը արժևորելու ու նախանշելու ամենլիքները։ Հայաստանի հանրային ռադիոյի և Արցախի հանրային ռադիոյի գործընկերային բարեկամությունը տասնամյակների պատմություն ունի, այսօր Ստեփանակերտում այն խորացնելու հեռանկարն ու քայլերն են քննարկվել։ Ասմարյան եղբայրների ակնկալիքներն արդարացան, կամ այն մասին, ինչպես է Սիրադեղցը գրավում արցախյան շուկան, Սիրադեղց սիրող Սիրիայից։ Աշխուժ ու աղմուկոտ խաղ դասերով, թեմատիկ աշխատանքներով ու մրցույթներով, օգոստոսի 1-ից 11-ը Մարտունու շրջանի Գիշու գյուղում ամառային արձակուրդների համար անսովոր երուզեր էր։ Երեք խոշոր հրդեհ է բռնկվել Վայոց Զորի անտարային տարածքներում։ Ըստ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության ժամը 16:30-ի դրությամբ արվել է 450-ից 500 հեկտար հողածածկ և 80 հեկտար անտարածածկ տարածք։ Արվել է 14 էլեկտրասյուն, ինչի հետևանքով հոսանքազրկվել է Արտավան գյուղը։ Հրդեհաշիջման աշխատանքները դեռ շարունակվում են։ Ներգրավված է 5 մարտական հաշվարկ, 92 հրշեջ փրկարար, զինված ուժերի 165 զինծառայող, ռազմաօդային ուժերի ուղաթիրը և ոստիկանության ներքին զորքերի 150 ծառայող ու 73 աշխատակից։ Առաջին անգամ հրդեհաշիջման համար օգտագործում են մոտակա ջրամբարի պաշարները։ Հրդեհի մարման աշխատանքների իրավիճակային կառավարումն իրականացնում է Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարար Դավիթ Տոնոյանը։ Հրդեհ էր բռնկվել նաև Ստեփանակերտի 2 բնակելի տներում։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայությունում ահազանգը ստացել են 11:23-ին։ Ժամը 11:35-ին հրդեհը մեկուսացվել է, մարվել 12:55-ին։ Հրդեհաշիջման աշխատանքներն իրականացնելիս փրկարարները արվող տնից դուրս են հանել Ռոզա Հարությունյանին և շտապ օգնության մեքենայով տեղափոխել հանրապետական բժշկական կենտրոն։ Այլ տուժածներ չկան։ Այսօր ժամը 11:23-ին Ստեփանակերտի բնակիչ Նվեր Դանիելյանից ահազանգ է ստացվել, որ Ստեփանակերտի Զորգե 14 հասցեում հրդեհ է բռնկվել։ Նախնական տվյալներով այրվում է բնակելի տուն։ Ժամը 11:24-ին փրկարար ուժերի վարչության հրշեջ փրկարարի մասի հրշեջ մեքենան մեկ մարտական հաշվարկով մեկներ է դեպքի վայր և սկսել իրականացնել հրդեհաշիջման աշխատանքներ։ Հրշեջ փրկարարներին հրդեհաշիջման աշխատանքներում օգնություն ցուցաբերելու նպատակով ժամը 11:27-ին դեպքի վայր են մեկնել արագ արձագանքման հատուկ ստորաբաժանման հերթապահ օպերատիվ խումբը։ Հրդեհն արագ մարելու և հնարավոր վնասների ցուցաբերելու համար հրդեհաշիջման աշխատանքներին է միացել փրկարար ուժերի վարչության հրշեջ փրկարարի մասի ևս 2 հրշեջ մեքենա։ Հրշեջ փրկարարների մասնագիտական բարձր պատրաստվածության և ճշգրիտ գործողությունների շնորհիվ ժամը 11:35-ին հրդեհն արագ մեկուսացվել է, մարվել ժամը 12:55-ին։ Հրդեհաշիջման աշխատանքներն իրականացնելիս փրկարարներն այրող տնից դուրս են հանել նշված հասցեի բնակիչ Ռոզա Հարությունյանին և շտապ օգնության մեքենայով տեղափոխել հանրապետական բժշկական կենտրոն։ Վերջինս արդեն դուրս է գրվել հիվանդանոցից։ Հրդեհի պատճառով այլ տուժածներ չկան։ Հրդեհի հետևանքով նախնական տվյալներով այրվել է Ստեփանակերտի Զորգե 12 հասցեի բնակիչ Արտակ Հակոբյանի պատկանող բնակելի տունը մասնակի և Զորգե 14 հասցեի բնակիչ Ռոզա Հարությունյանի պատկանող բնակելի տան տանիքը մասնակի։ Դեպքի արդի ստուգումները իրականացնում արտակարգ իրավիճակների պետական ծառայության, պետական հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչությունը, արտակարգ իրավիճակների պետական ծառայության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին օր ծրագրի համար։ Օգոստոսի 2-րդ կիրակին նշվում է շինարարների օրը։ Մասնագիտական տոնի կապակցությամբ Արցախի շինարարներին շնորհավորել է քաղաքաշինության նախարար Կարեն Շահրամանյանը, նաև պարգևատրման արարողություն է տեղի ունեցել։ Արդեն մի քանի տարի է օգոստոսի 2-րդ կիրակի Հանրապետությունում նշվում է շինարարների օրը։ Մասնագիտական տոնը առիթ է անցած ճանապարհը արժևորելու ու անելիքները նախանշելու։ Մենք Արցախի Հանրապետության շինարարներից հպարտությամբ ու բաց ճակատով կարող ենք շնորհավորել միմյանց ու շնորհավորանքներ ընդունել։ Հանրապետության ստեղծման առաջին իսկ օրերից սկսած ձեռնամուխ լինելով պատերազմի պատճառած ավերվածությունների վերացմանը և խաղաղ կյանքի համար պատշաճ ու հարմարավետ պայմանների ստեղծմանը շինարարները հաղթահարեցին բազում դժվարություններ, ընդունեցին մարտահրավերներ ու պատվով դուրս եկան այդ փորձություններից։ Այսօր թե մեր երկրի վնակիչների և թե արտերկրից ժամանող հյուրերի աչքն է շոյում նախագծային յուրօրինակ թարմ ուղղություններով
աչքի ընկնող հասարակական, առողջապահական, կրթական ու մշակութային օբյեկտները, ինչպես նաև բազմաթիվ առանձնատներ ու բազմահարկ բնակելի շենքեր։ Քաղաքաշինության նախարարը առանձնացրեց ճանապարհաշինարարների աշխատանքը։ Ավարտին է մոտենում Մարտակերտ Վարդենիս ռազմավարական նշանակության ճանապարհը։ Հանդիսավոր բացումը նախատեսված է սեպտեմբերի 1-ին։ Ճանապարհի շինարարությունը վստահվել է լղում գործող լավագույն ճանապարհաշինարարական կազմակերպություններին, ուստի և աշխատանքի ժամանակին իրականացումն ու բարձր որակի ապահովումը, թե նրանց և թե երկրի իշխանությունների նպատակն ու գերխնդիրն են։ Շինարարները մեծ աշխատանք են իրականացնում պաշտպանական դիրքերի ամրապնդման ուղղությամբ։ Ապրիլից հետո մեծածավալ ինժեներական աշխատանքներ են իրականացվել, որպեսզի զինվորը վստահ հսկի սահմանը։ Հանրապետության ամենախոշոր շինհրապարակը Թալիշում է։ Միանգամից 8 կապալարու կազմակերպություններ աշխատում են ապրիլյան արճակատման հետևանքով ավերված Թալիշը վերականգնելու ուղղությամբ։ Ավարտին է մոտենում հանդիսությունների տան և համայնքային կենտրոնի շինարարությունը։ Սկսված է նախադպրոցական հաստատության կառուցումը, պատրաստ է դպրոց ական շենքի նախագիծը, վերանորոգում վերակառուցվում են առանձնատները։ Նշանակալի են նաև շինարարության մյուս ոլորտների ձեռքբերումները, արդեն իսկ շահագործում է Ստեփանակերտի երաշտական քոլեջը և երաշտական դպրոցը, պատրաստ է շահագործման հանրապետական ուսուցչաբանական կենտրոնը, շարունակվում է գյուղերում համայնքային կենտրոնների կառուցման, լուծվում են ջրամատակարարման, ոռոգման, բնակարանային պայմանների բարելավման խնդիրները։ Տարեստարի շինարարության ծավալները աճում են, ուշադրության կենտրոնում աշխատանքի որակն է, շինարարները գիտակցում են, կառուցում են իրենց ու ժառանգների համար։ Նման վերաբերմունքը գործին գնահատվում է շինարարի օրվա կապակցությամբ և շինարարության բնագավառում մասնագիտական կարողությունների դրսևորման ոլորտի կառավարման գործում ունեցած ավանդի համար վարչապետի հուշամեդալով ու պատվոգրով պարգևատրվեցին մի խումբ շինարարներ։ Քաղաքաշինության նախարարության գերատեսչական ոսկե մեդալ հանձնվեց Պանտ ընկերության տնօրեն Սերգեյ Հարությունյանին ու Վիրաժ կազմակերպության տնօրեն Վագիթ Աթայանին։ Մի խումբ շինարարները արժանացան նախարարի պատվոգրերի ու արժեքավոր նվերների։ Практически с декабря 88 года работаю на стройке около 30 лет уже. Մոտ 30 տարի, 1988 թվականի դեկտեմբերից աշխատում եմ շինարարությունում։ Աշխատելու աշխատում եմ մեր Արցախի բարօրության համար։ Բոլոր շինարարներին շնորհավորում եմ, որպեսզի մենք մեր խելքը հմտություններ օգտագործենք մեր առջև դրված խնդիրների լուծման համար։ Պետք է շնացնենք մեր նորաստեղծ երկիրը, շենքերը կառուցենք սեսմակայուն ու գումարած իր գեղեցկությունը, իր արտաքինը, նման խրախուսանքներից հետո ավելի ուշ երանդ ենք ներշնչում մեջ ու ավելի տոկուն, ավելի ճանասիրությամբ պետք է լծվեք մեր աշխատանքին։ Մարինե Մկրտչյան, Արտավազ Գրիգորյան, օր։ Հայաստանի հանրային ռադիոյի և Արցախի հանրային ռադիոյի գործընկերային բարեկամությունը տասնամյակների պատմություն ունի։ Այսօր Ստեփանակերտում այն խորացնելու հեռանկարն ու քայլերն են քննարկվել։ Արցախում է Հայաստանի հանրային ռադիոյի տնօրեն Մար Գրիգորյանը։ Հանդիպումներից մեկը Ստեփանակերտի արմատներ կենսակենտրոնում էր։ Երեք արմատներում հավաքվել էին գործող և ապագա լրագրողները։ Կենսակենտրոնի քննարկման սրահի հյուրը ճանաչված լրագրող Հայաստանի հանրային ռադիոյի տնօրեն Մարկ Գրիգորյանն էր։ Զրույցը լրագրության նրբությունների, սոցիալական ցանցերի օգտագործման առանձնահատկությունների շուրջ էր։ Իրինա Հայրապետյանը Արցախի Բեթամասարանի լրագրության բաժնի ուսանող է։ Նրա հարցն արժանացավ Մարկ Գրիգորյանի հատուկ մրցանակին։ Հույս ունեմ, որ մի օր ես էլ կդառնամ նրա պես հանրաճանաչ լրագրող։ Եթե ասեմ, որ վստահ եմ, դա մի քիչ մեծամտություն կերևա, և շատ ուրախ եմ, որ նա ինձ նվիրեց այս մրցանակը։ Հանդիպման հնչած հարցերն ինչպես մասնագիտական, այնպես էլ անձնական բնույթի էին։ Մասնագիտներից ոմանք պարզեցին, որ հյուրը նաև արցախյան արմատներ ունի, որ տարբեր խնդիրների պատճառով տարիների վեր զրկված էր Արցախ այցելելու հնարավորությունից և այժմ առաջին իսկ առիթն օգտագործել է այդ նպատակը կենսագործելու։ Ավելի գործնական էր հանդիպումը հանրային ռադիոյում։ Հայաստանի և Արցախի հանրային ռադիոընկերությունները վաղեմի բարեկամներ են։ Ես նոր եմ նշանակվել, բնականաբար իմ առաջի այցը պետք է լիներ Արցախ։ Եվ ես եկել եմ, որպեսի ծանոթանանք, որտեղ են մեր համագործակցության եզրերը, ինչ կարող ենք անել։ Եվ իհարկե ես եկել եմ շատ բաց սրտով և մեծ ցանկությամբ, որպեսի այդ համագործակցությունը լինի, իրականանա և դառնա մեր առօրյան ուղղակի։ Երկու ռադիոընկերությունների համար խնդիրը FM տիրույթում հեռարձակման հարցը։ Սեփական հաճախականություն Արցախի հանրայինը ունի և օրական 5 ժամ օգտագործում է Հայաստանի հանրային ռադիոյի հաճախականությունը։ Մենք իհարկե կփորձենք ինչ-որ հնարավորություններ գտնել, որպեսզի
մենք հասանելի լինենք Արցախի ամբողջ տարածքում։ Արցախի հանրային հեռուստարադիոընկերության խորհրդի նախագահ Նորե Գասպարյանի խոսքով այդ խնդիրը համագործակցությանը չի խանգարում։ Այժմ քննարկվում են նաև համատեղ նոր նախագծեր, մասնավորապես ռադիոկամուրջներ եւ հաղորդաշարեր ստեղծելու առումով։ Լուսին Ավանեսյան, Աշոտ Գասպարյան, օր։ Օգոստոսի 1-ից 11-ը Մարտունու շրջանի Գիշի գյուղի դպրոցում ամառային արձակուրդների համար անսովոր եռուզեր էր։ 120-ից ավելի երեխաների մոտ 1 տասնյակ ուսուցիչներ ու բազմաթիվ կամավորներ առավոտից երեկո դպրոցում էին աշխուժ ու աղմուկոտ խաղ դասերով, թեմատիկ աշխատանքներով ու մրցույթներով։ Ճամբար դպրոցի փակումը անցած 10 օրվա ընթացքում արված է իմի բերելու, նաև հետագա ծրագրերի մասին խորհելու առիթ էր։ Ավարտական միջոցառմանը ներկային նաև ազգային ժողովի փոխնախագահը, կրթության, գիտության և սպորտի նախարարի և Մարտունու շրջվարչակազմի ղեկավարի տեղակալները։ Եթե մենք դպրոցում սովորում ենք գրքով, գրում ենք, տարբեր աշխատանքներ ենք կատարում և ինչ-որ գիտելիք ենք ստանում, ապա ճամբարում մեզ ավելի հեշտ, ավելի ծավալված ձևով են բացատրում և մենք կարողացանք շատ հեշտությամբ ֆիզիկայի օրենքները իրար միացնելով կարողացանք ստեղծել մի մեքենա, որը կարողանում է շարժվել։ Գրիգորին Ճամփարի 125 սաներից մեկն է, Գիշի և Խնուշինա գյուղերից 10-ից 16 տարեկան դպրոցականները և երկու գյուղերից այդ նույն տարիքային սահմաններում հյուրերը, ովքեր այդ օրերին եկել էին գյուղում հանգստանալու, հրավիրվել են գիտելիքը ուժը կրթական նախաձեռնության ամառային դպրոց ճամբարին մասնակցելու, երկ պար ասմունք, խաղեր, մրցույթներ, անգամ փոքրիկ ներկայացումներ, դրանք ճամփարականների առօրյան հետաքրքիր են դարձրել, սակայն գլխավոր նպատակից չեն շեղվել, կոնկրետ առարկաների գծով հստակ ծրագրով պարապմունքներ են անցկացվել։ Առարկաներն էին ֆիզիկան, մաթեմատիկան, հայոց պատմությունը հատկանշական կարևորություն ունեցող, Արցախի համար ազգագրությունը, պարը, արվեստ, որը պարն էր, պատմությունից, ազգագրությունից շարունակությունը անմիջապես գնում էր դեպի ազգագրական պարը, և նաև հաղորդակցման հմտություններ երեխաների համար։ Այդ առարկաներից շատերին երեխաները ծանոթ են դեռ դպրոցական ծրագրերից, տարբերությունը մատուցման մեթոդների մեջ էր, ավելի անմիջական, ավելի գործնական ու հետաքրքիր։ Այս ճամփարը որոշակիորեն առանձնանում էր բոլորից, որովհետև բնական գիտությունները այստեղ այս ճամփարում գիտելիքի ուժը նախաձեռնության շրջանակներում ավելի շատ ուշադրություն էր դարձվում և ավելի մատչերի ձևերով, որպեսզի երեխաներին դա ներարկվի, դա դառնա իրենը։ Այստեղ որոշիչը ուսուցիչների մոտեցումն է եղել, նախաձեռնության հեղինակը վստահեցնում է, հրավիրվել են լավագույնները, ովքեր ոչ միայն երեխաների հետ աշխատելու, այլև հենց ուսուցիչների վերապատրաստման ծրագրեր իրականացնելու փորձ ունեն։ Բոլոր մասնագետները ժամանել են Հայաստանի Հանրապետությունից, բարձրակարգ մասնագետներ են, ուսուցիչների վերապատրաստողներ են, տարբեր միջազգային սերտիֆիկացիաներ ունեցող մասնագետներ են, գրքերի հեղինակներ եւ այլն։ Ավարտական հանդիպումը ճամփարում 10 օրվա սովորածը իմի բերելու առիթ էր, հրավիրյալների թվում էին նաև ազգային ժողովի փոխնախագահը, կրթության, գիտության և սպորտի նախարարի և Մարտունու շրջվարչակազմի ղեկավարի տեղակալները։ Վահրամ Բալայանը նման ճամփարի կազմակերպումը կարևորում է ոչ միայն միջառարկայական, այլև միջհամայքային և միջազգային կապերի ամրապնդման տեսանկյունից։ Տարբեր գյուղերից աշակերտներ են այստեղ հավաքվել, ուսուցիչներ են այստեղ հավաքվել, ինչպես Հայաստանի Հանրապետությունից, այնպես էլ Արցախի Հանրապետության տարբեր բնակավայրերից, այդ շփումները նույնպես հարստացնում է այդ մարդկանց։ Օրը երախտիքի խոսքերով էր հարուստ նախաձեռնության աջակցել են Արցախ հայրենակցական միությունն ու Մարտունու շրջվարչակազմի ղեկավարությունը, գիշեցիներն էլ իրենց հյուրընկալությամբ նպաստել են, որ ճամփարական օրերը անմոռանալի դառնան, արդյունքներից Գիշիի դպրոցի տնօրենը գոհ է։ Երեխաները գոհ էին ամեն ինչից, գոհ եմ նաև ես կատարված աշխատանքից, արդյունքներից, հայեցի դաստիարակությունն էլ այդ ամենի հետ ապահովվեց, ամեն ինչ գեղեցիկ էր, լավ է։ Մարտունու շրջվարչակազմի շնորհակալագրերը ճամփարի կազմակերպիչներին հանձնվեցին, նախաձեռնության հեղինակներն էլ շնորհակալագրեր հանձնեցին ճամփարի կամավորականներին։ Այս ձևաչափով կրկին հանդիպելու պահանջարկը կա առաջիկա ամիսները, դրա համար միջոցների փնտրտուքին կծառայեն։ Նորեր Հովսեփյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։
Արցախում հաստատված Սիրահայ Ասմարյան եղբայրները հավաքում են վերջին տարիների չարչարանքի վտուղները։ Բերքաձորի նորատուն կայգին այս տարի առատ բերք ունի, ինչև հեշտությամբ էլ իրացնում են ֆերմերները։ Մրգի շուկայում նորություն համարվող սիրադեղձն աճում է միայն ասմարյանների մոտ։ Ասում են, եթե առաջին օրերին վաճառակետերում շատերն ուսումնասիրում էին, հիմա սիրադեղձը Ստեփանակերտում մեծ պահանջարկ է վայելում։ Ուզում են Արցախում այնքան զարգանա գյուղատնտեսությունը, որ այստեղից շատերը միրգ ու բանջարեղ են արտահանեն։ Մի քանի տարի առաջ այս տարածքում տնկիները դժվարությամբ էին նշմարվում, հիմա դրանք հասուն ծառեր են, այն էլ առատբերքով։ Առատբերքն իհարկե 5 տարեկան ծառի համար քիչ հարաբերական է, բայց այսպիսով արդարացան ասմարյան եղբայրների ակնկալիքները, հովիկը խոստովանում է, ավելի քիչ բերք էին սպասում։ Գբադգերացնեի, բայց ավելի ուշ, ավելի անհամբեր էինք, ցանկ ամեն օր երբ պիտի կադորը որ ծառը մի քիչ մեծանա կոնե։ Հենց որ մի քիչ մեծացավ, էլի գսես, երբ գալու է այն օրը, որ արդեն բդուղը սկսի դալ, հենց որ բդուղը դվավ, լավն է, երբ է գալու այն ժամանակը, որ այսինքն բդուղ լինի, որ կարողանանք էլ շուգա իջեցնել, այդ ժամանակն էլ եկավ, ուրախ ենք, արդյունքներով ալքող ենք, մեր ենթադրած պլանները արդեն սկսան իրականանալ։ Նորատուն կայգում Սիրիայի եղբայրները նախորդ տարի էլ բերք հավաքել են, սակայն շատ քիչ քանակությամբ։ Նեկտարինի և ծիրանի բերքը համտեսել, հիմա եկել է դեղձը փորձելու ժամանակը, ոչ միայն իրենք, այլև բնակչությունն է հասցրել համտեսել այն։ Դեղձի այս սորտը Սիրիահայ Ասմարյան եղբայրներն անվանեցին սիրադեղձ։ Այն նորություն է ինչպես արցախյան, այնպես էլ հայաստանյան շուկայում։ Մոտ երկու շաբաթ է նրանք տրամադրում են տեղի վաճառակետերին, ասում են շատ հեշտությամբ սպառվում է։ Հովիկ Ասմարյանն ավելացնում է, սիրադեղձը հիբրիդ չէ, այն դեղձի սորտ է, որն այստեղ տարածված չէ, ներկրել են Սիրիայից, սիրադեղձ անվանումն էլ որոշել եղբայրներով։ Սիրադեղձ նախ, որովհետև Սիրիա բարի մոտ է, մենք Սիրիայից ենք եկել, էլի գմնա հայրենիք Սիրիան, որտեղ ծնվել ենք, մեծացել ենք, շատ բաներ կբարդինք Սիրիային, դա հիշեցնում է Սիրիա բարը, և միևնույն ժամանակ դեղձերի չափսը և համը այնքան քաղցր է, այնքան սիրուն է, որ սիրո, այսինքն ոնց որ մեկը մյուսին վարդ կնվիրի, այսինքն սիրո բանգա մեջը, դրա համար որոշեցինք սիրադեղձ տնել, երկուսը միևնույն ժամանակ համախմբում է մի բարի մեջ, թե Սիրիան, թե սերը, դրա համար սիրադեղձ։ Սիրադեղձի բերքը հասունանում է Բերքաձորում, երկու շաբաթվա ընթացքում ֆերմերներն արդեն մոտ 1.5 տոննա բերք են հավաքել, ոչ միայն քանակն է գոհացնում, այլ նաև մրգի համնու հոտը։ Կարծեմ, թե այստեղ խոսակցությունը ավելորդ է, ասենք երբ որ եկանք 12 թվին և մինչև հիմա այստեղ ենք, դա արդեն խոսում է դե ժողովուրդը կամ Արցախը որպես պետություն ոնց մեզ ընդունեց, իսկ հողի բարակային ծառը ինքը խոսում է, ոնց հող իրեն իմիջի այլոց բերքը, մենք Սիրիայ էլ ունենք, այստեղի թե համը, թե չափսը տարբերվում է Սիրիայից, այսինքն ծառը այստեղ ավելի հարազատ, ասենք, կդավ ավելի սիրեց կան այնտեղ, այստեղ ջուրը ուրիշ է, հողը ուրիշ է, օդը ուրիշ է, և հետևաբար արդեն բդուղը ստացվեց ավելի մեծ և ավելի կաղցր և համեղ։ Սիրիահայ ֆերմերը զգուշությամբ դասավորում է արկղերը և երկու օրում եք դրանք հանձնում Ստեփանակերտի միրգ բանջարեղենի վաճառակետերին։ Սիրադեղձը հասցրել է հետաքրքրել Հայաստանից և արտերկրից ժամանած զբոսաշրջիկներին, պատասխանում են, որ սա արցախյան բրենդ է և աճում է միայն Արցախում։ Դա իմ երազանքն է, որ Հայաստանում կամ Երևանում ասեն բերելու ենք միրգը Արցախից, ոչ թե մենք այստեղից ասենք գնալու ենք Երևան կամ Հայաստանից բերենք մրգեր, այլ որտեվ մեր հողերը, մեր օդը շատ ավելի բարեպեր է, դրա համար մի քիչ որ նոր ալեգանք խնդալիք էր, որ տեղուս գանանչին բերում էին Հայաստանից, չէ, պետք է փոխենք այդ հասկացությունը, պետք է փոխենք, պետք է ժամանակ կա, որ այլևս մենք սկսենք արտահանել։ Արցախյան նոր բրենդ համարվող սիրադեղձը շատ քաղցր է և հյութեղ։ Սիրիայի եղբայրներին արցախցի գործընկերներն առաջարկել են շուկայական տեսք չունեցող սիրադեղձով օղիթ հորել։ Օղիթ հորել էին նաև նախորդ տարի, բայց սա վաճառքի համար չէ։ Փոխարեն առաջարկում են վերամշակող ընկերություններին փորձել սիրադեղձը։ Մինչև գործարարները կմտածեն այս ուղությամբ, Հովիկը թարմիրքը շտապում է հասցնել Ստեփանակերտ։ Նարեկ Սահակյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։
Այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, հաճելի հանգստյան օրեր, բարի և խաղաղ գիշեր։